300 հինգերորդ հանդիպումն է։ Մկոյանի համար իսկ Արարատի կազմում նա պաշտոնական 100-երորդ հանդիպումն է անցկացնում։ Իսկ 3 հարյուր հրապարակին Դիմիտրի Լեգբո հեռացնում է Ասոյանը, արդեն 4-րդ տեմպով է զարգանում Արարատի գրոհը։ Արված Սալյուի կատարման բարին Հայկ Իշխանյան։ Չունի տարբերակ Դիմիտրի Լեգբոն։ Կլիշիչ։ Փոխանցում Խուան Բրավոյի կողմից Ալիկ Առաքելյան 1-0 Ալիկ Առաքելյանը կարողանում է դուրս գալ պաշտպանների թիկունքից և բացել հաշիվը։ Այսպես ձախից աճաչի ձախ Արարատը 2 եզրերը ակտիվացրեց, այնքան փոխանցում 2 եզրերով մինչև գտան ճիշտ ժամանակը փոխանցում կատարելու Խուան Բրավոն։ Ամենաճիշտ պահին է նկատում Ալիկ Առաքելյանին և սա Վանի պաշտպանների մեղքն է։ Վանի պաշտպանների բացթողումն է Ալիկ Առաքելյանն էլ հիանալի կերպով օգտվում է այդ բացթողումից և առաջ է անցնում Արարատը։ Եվս մեկ անգամ տեսեք, Համլետ Ասոյանի դիրքը Վասպուրակ Մինասյանի, Գաբաջոսուեն նույնպես ուշացավ և Առաքելյանը հիանալի կերպով օգտվում է հնարավորությունից, բացված է հաշիվը։ Նի ֆուտբոլիստները մեկ ուժեղ փոխանցում կամ Էդգար Մովսեսյանին կամ Գեղամ Հարությունյանին, բայց այդ մեկ շանս Վանի համար այս անգամ լավ է թողնում Էդգարը, Գեղամ Հարությունյան հիանալի փոխանցում խաղից դուրս իրավիճակ, ամեն ինչ շատ լավ արեցին։ Ունակվում է Վանի գրոհը, Ասպուրակ Մինասյան, կրկին խաղում է Սանի Բուարիի հետ, Բուարին շրջվում է, հարված է կատարում արձակվողը, չի ավարտվել գրոհը, կարնաշպոտ իրավիճակ, 3-րդ տեմպով Վանի հարվածը բարձր է ընթանում, կարծես պատրաստում հարվածել, ոչ, ամեն դեպքում Մկոյանն էլ հարվածում է, պատն իր վրա է վերցնում գնդակը եզրային նետում։ Ներից, որի մասին իմացանք այս խաղից առաջ, Մուբարակ Մուհամեդ Ահմեդն է մտնելու խաղադաշտ, Սալյու, այք է սարված լրեց իսա, Ուրագամա Գոմեդովը չհեռացներ գնդակը և կրտնապատկերը, տպավոր էլ այսօր Արարատը խփեց իր գոլը, հետագայում մի գուցե պետք էլ չէր ավելին անել։ Վերջ, վերջապես ընչում է եզրապակիչ Սուլիչը Աշոտ Ղալթախչյանի կողմից 1-0, Արարատը հաղթում է, երկրորդ հաղթանակն է տանում։